Էդգար, պարոն Էդգար Ղազարյան, Մի րոպե, տիկի հարց եմ տալի, ես ձեզ հարց եմ տալի։ Դուք երբևիցե ասել եք, որ Հայաստանի սահմանում սակրավոր է զոհվել, ասել եք այդպես բան։ Ես Ես այն ինչ որ դուք վկայակոչում եք, այդ մասին խոսել եմ 2024 թվականին։ Լավ, չէ կարևոր խոսել եք։ Դուք գիտեք ում մասին եք խոսել։ Դուք զինվորի մասին եք խոսել, որ երկիր ա տամ։ Դու ընդհանրապես գիտես ինչ ես խոսում։ Տեսի, առաջի դավաճանը դու ես, այ տղա։ Չէ, չէ։ Հայ սակրավորը պայթում է Հայաստանի տարածքում հայ զինվորի կողմից տեղադրված ականի վրա։ Մաղթում ենք, որ դա վերաբերվի բոլորին։ Ինչքան հայ սակրավոր կմտնի ականապատ դաշտ, ցանկանում ենք, որ այնտեղից դուրս բերվի նրա մարմինը կամ վիրավոր մարմինը։ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն։ Համար 12։ Քվեարկիր հանուն արդարության։